Այսօր լրատվամիջոցների դերը այնքան կարևոր է հասարակական կարծիքի ձևավորման, հասարակական մտնոլորտի առողջացման առումով։ Եվ ինչքան հեռուստաընկերությունները շփումը մեծացնեն, հատկապես ռեգիոնների հետ, այնքան շատ ավելի իմ կարծիքով ժողովուրդը ինֆորմացված լինի, ժողովուրդը վերջնաշով ժողովուրդն է այս երկրի տերը։ Արդեն 14 տարի է ալավերցիները տեղական նորությունների մասին իմանում են անկյուն գումարած 3 հեռուստաընկերության միջոցով։ Սակայն մեր եթերը դիտելու հնարավորություն ունեին ալավերդու ոչ բոլոր թաղամասերի բնակիչները։ Աշխարհագրական դիրքի պատճառով Սանային կայարան, Բաղրամյան թաղամասերի, ինչպես նաև Մարտի 8 փողոցի բնակիչները հաճախ էին դժգոհում, որ մեր քաղաքում կատարվող անցուդարձին իրենք չեն կարողանում հետևել։ Նույնիսկ նախընտրական հանդիպումների ժամանակ թեկնածուների առջև էին բարձրացնում այս հարցը։ Մարտիկ նշում են, որ տեղական հեռուստաալիքը լավագույն տարբերակն է ճանաչելու մեր շրջապատում ապրող հետաքրքիր ու տաղանդավոր մարդկանց։ Ոչ միայն Ալավերդի քաղաքի տարբեր թաղամասերի բնակիչներն, այլև հարակից գյուղերի մարդիկ էին զրկված իրենց բնակավայրում կատարված իրադարձությունների կամ խնդիրների մասին մեր հեռուստաընկերության պատրաստած տեսանյութերը դիտելու հնարավորությունից։ Մասնավորապես հարևան գյուղերից Աքորումի մասը, Կաճաճկուտը, Օձունը, Հագվին, Ամոջը, Ճոճկանը, Աղթալան, Թեղուտն ու Շնողը զրկված էին տարածաշրջանային իրադարձությունների մասին տեղեկանալու հնարավորությունից։ Ամանորին Նախաշեմին, սակայն, Մանես բարեգործական հիմնադրամի միջոցներով այդ խնդիրը լուծում է ստացել։ Որպես ամանորյա նվեր, Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյան իր անձնական միջոցներից շուրջ 80 000 եվրո է հատկացրել, որով հեռուստալիքի հեռարձակման խնդիրը կլուծվի վերոհիշյալ թաղամասերում ու բնակավայրերում։ Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյան այդ մասին խոսեց մեր եթերից ամանորի Նախաշեմին դեմ առ դեմ հաղորդաշարի ժամանակ։ Ընկերությունների զարգացումը այնքան արագ է տևում, որ շատ ժամանակ ուղղակի հնարություն չունենք կապ ունենալու նորմալ կապ մեր աշխատողների հետ, և շատ ժամանակ նորությունները հասցնել յուրաքանչյուր աշխատողի ֆիզիկապես կամ կազմակերպչական պատճառներով անհնարին էր մինչև այսօր, և հիմա իստում է, թե շատ դեպքերում մեր աշխատողների մեջ և նաև այդ ձեր նշած բնակակետերում, գյուղերում հնարություն կլի հավատը, որ վաղը 2-3 տարուց հետո մեր կյանքը կլինի ավելի կայուն, ավելի բարձր տնտեսական մակարդակի, մենք այդ հավատը կկարողանանք ոչ միայն հասցնել գաղափարի, որպեսզի մարդիկ հասկանան, որ շատ կարևոր աշխատանք են իրենք տեղ ունեն։ Մեզ համար շատ հետաքրքիր է լինում ձեր հաղորդումները, այն հաղորդումները, որ ասենք բանով չի, Սպուտնիկով չի, այսպես ասած, և մենք շատ բաներից ենք գտած, կոնկրետ ասենք մեր Լոռու մարզի կամ ասենք նախկին Թումանյանի մեր տարածաշրջանից նորությունները իմանալն էլ վատ չի, ու ես շնորհավորում եմ, որ իսկապես հնարավորություն կունենանք արդեն ձեր այսպես ասած եթերը դիտելու, ու շատ հաճելի կլինի մեզ համար։ Ես ընդհանրապես բացի ռուսական ալիքները, ես մնացածները չեմ նայում, հիմնականում սերիալներ են, որը որ ես չեմ էլ նայում, ուղղակի ավելի լավ կլինի նորությունների իմանաս, թե քաղաքական, թե ասենք մեր մարզի հետ կապված, ոչ ասենք մնում շատ պատահական օրվա մեջ միանգամյա Լոռու մարզից մի բան ըլի, հիմնականում է դե արդեն որ ձմեռը, վթարներ ես լսում, և ավելի վատ դուր էր իհարկե։ Մենք բոլորս էլ ցանկություն ենք մասնակցելու, և ուրախ ենք, և ողջունում ենք, և պարտադիր պիտի նայենք։ Շատ շնորհքով նվերեր։ Ոչ հետաքրքիր է բան, այո հետաքրքիր է, և շատ դուրալի։ Շատ ուրախ եմ, որ ձեր հեռուստաընկերությունը իր արեալը, իր ազդեցության սֆերան ընդարձակում է։ Ես միշտ էլ լրատվամիջոցների հետ հաճույքով բաց, որովհետև թաքցնելու բան չենք ունենալու երբեք։ Կարևորը, որ մեր ասենք մարզի, մեր տարբեր գյուղերի նորությունները, հետարքիր միջոցառումները մենք կդիտենք։ Հիմա ինտերնետում փնտրելու փոխարեն մենք ալիքը մեծ սիրով կնայենք ու շնորհակալություն ունենք ուզում հայտնենք։ Իհարկե դա նոր տարվա համար շատ գեղեցիկ, անսպասելի նվեր էր մեր շնողնեցիների համար։ Ժողովուրդը կնային, ավելի տեղեկացված կլինեն մեր քաղաքի վերաբերյալ, մեր անմիջական, մեր Թումանյանի ռեգիոնի։
Այժմ Ֆորտունա հեռուստաընկերության հետ համագործակցության արդյունքում գրեթե ողջ Թումանյանի տարածաշրջանի գյուղերը հնարավորություն կունենան դիտելու մեր եթերը, թեղուտում, շնողում և ճոճկանում առայժմ միայն փորձնական եթեր է։ 2013 թվականի հունվար ամսվա ընթացքում եթերի որակն անհամեմատ կբարձրանա նոր սարքավորումների ներդրման շնորհիվ։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։